օրվա ընթացքում մեր մոտ մի քանի կարևորագույն խնդիրներ են հայտ եկել, որոնց մասին ես կփորձեմ ձեզ ներկայացնել։ Առաջին կարևորագույն խնդիրներից մեկը կայում է նրանում, որ այսօր մենք մեծ խնդիրներ ունենք մասսայական սպորտի հետ և առողջ ապրելակերպի։ Այսօր մեր մոտ ուղղակի մարդիկ շատ քիչ են զբաղվում սպորտով։ Երկրորդ մեծ խնդիրը դա մեր դպրոցներում, հանրակրթական հիմնականում դպրոցներում, ֆիզկուլտուրայի առարկայի նկատմամբ մեղմ ասած ոչ պատշաճ վերաբերմունքը դասատուների նկատմամբ։ Ուրեմն ինչու՞ է կայանում, 1-3 դասարաններում ֆիզկուլտուրա առարկան անցկացնում է դասվարը։ Դա արդեն ինքնին չեմ կարծում, որ Հայաստանից են դասվարները ֆիզկուլտուրա առարկային, կամ ֆիզկուլտուրա մասնագիտություն կարող են դասավանդել։ Մյուս խնդիրը, որը մեր մոտ առաջ է եկել, դա մեր, այսպես ասած, չակերտավոր կարատեների արևելյան մարզաձևերի, ոնց կուզեք անվանեք, նոր նամանամանդ ինտերնետը հիմա նաև լրատվությունը ինտերնետային է դարը, այսպես ասած ֆեյք ֆեդերացիաների առկայությունը մեր սպորտում։ Ինչ է դա նշանակում։ Այսօր 150 ֆեդերացիայից ավել գրանցված ֆեդերացիաներ ունենք արևելյան մարտարվեստների այդ ռեգիստրում գրանցված։ Մոտ 90%-ը իրականությանը չեն համապատասխանում ինչ առումով։ Ուրեմն 4 խնդիր ենք այդտեղ հայտնաբերել։ Առաջինը, ինչ են մեր երեխաներին մարզում։ Ոչ մեկը չգիտենք ինչ են մարզում, որովհետև երկրում չկա տենց գերատեսչություն կամ ինչ-որ նախարարություն, որը ունենա համապատասխան վերահսկողական լծակ տվյալ ֆեդերացիաների նկատմամբ։ Դա մեկ։ Երկրորդը, որը ոչ պակաս կարևոր է, ով է մարզում։ Այսօր արդյոք այդ մարզիչը մանկավարժ է, արդյոք այդ մարզիչը ֆիզդասիակության տեսության տարական կանոնները գիտի։ Չէ՞ որ մեր երեխաներին են նա մարզում ծանրաբեռնվածության աստիճան եւ այլն եւ այլն։ Երրորդ խնդիրը, արդյոք այդ երեխաները, որոնք գալիս են դալիչ կարատեյով զբաղվելու կամ արևելյան մարտարվեստով զբաղվելու, արդյոք անցնում են համապատասխան բուժ զննում։ Եվ 4-րդ կարևորագույն խնդիրը, արդյոք որտեղ իրանք պարապում են, մարզվում են, ունի մինիմալ չափորոշներին համապատասխան ինչ-որ պայմաններ։ Ինչն է իմ համար որպես անհատ ավելի ցավալի այս ամենիչ մեջ, որ այսօր ամեն տեղ հայտարարում են, որ աշխարհի չեմպիոններ ունեն, Եվրոպայի չեմպիոններ ունեն, եսիմ 4 հոգով գնում են 8 մեդալ են բերում եւ այլն եւ այլն եւ այլն, ուրեմն ասեմ բոլորը սուտ են։ Ջուրը մի առվով չի գնում, ինչ որ տես ջուրը չունենք, որ մի առվով գնա թաչենա, ինքն է ջրի բիզնեսանը, ջրի բիզնես չունեն, որ մի առվով գնա կամ չգնա, դա մեկ։ Ինչ վերաբերում է մյուսը, ապա ես չեմ ասել նոր ֆուտբոլիստներով, դուք ոչ նայ մեկ ես ինչ ես ընդհանրապես ես ասել եմ ֆուտբոլի մասնակիցներով, դա նոր ֆուտբոլիստների անուն չեմ տվել, երբ որ վիդեո նայեմ եմ այդ նույն հարցադրում եք, չգիտեմ ով այդ հարցը, ասում եմ նոր ֆուտբոլիստերով, ես նոր ֆուտբոլիստների անուն չեմ տվել, ասել եմ ֆուտբոլի մասնակիցների հետ քննարկենք։ Իմ որևէ ասած ես չեմ կարծում ինձ ճանաչողները, որ ես կարող եմ իմ միտքը փոխել կամ ուղղությունը փոխել կամ ջրերի ուղղությունը փոխել, դա բացառվում է։ Ես իմ գործընթացը եւ իմ իրավունքները լավ գիտեմ եւ ես շարունակելու եմ։ Իմ ասած բոլոր խոսքերը, ինչ որ ասել եմ ֆուտբոլի ֆեդերացիայի վերաբերյալ, դա տանեմ առաջ։ Ֆուտբոլի ֆեդերացիան ֆինանսի խնդիր չունի, քանի որ ինքը մեծ գումարները ստանում է միջազգային կազմակերպությունից եւ ֆինանսական խնդիր չունի։ Եթե ունենա, մենք անպայման իրան կօգնենք։ Մենք այդ առումով արդեն ֆուտզալի հետ կապված քննարկում եղել է, մենք եւի հաջորդ տարի կունենանք ֆուտզալի մասնագիտացված մարզադպրոց։ Ես պարոն Հարապետյանի հետ հանդիպում, ոչ։ Եթե ինքը կուզենա հանդիպում, ես իմ համար դժվար չի հանդիպելը։ Ու միմի հարցերի։ Ես չեմ ուզում, ցանկություն չունեմ այդ։ Այո։ Նախ եւ առաջ սպորտը ի սկզբանե ապա քաղաքական ոլորտ է։ Ես իմ կարծիքով այսօր մենք սպորտի մասին պիտի խոսանք, բայց ոչ սպորտից հենց հարց չկա։ Բայց կսպասենք
հարցերին։ Ինչ վերաբերում է հանրապետական կուսակցության իմ անդամագրման հարցը, միշտ սպորտը եղել է իմ կարծիքով ամենաապակահական ոլորտը, որովհետև երբ որ Արթուր Ալեքսյանը չեմպիոն է դառնում, ոչ հանրապետական կուսակցության դրոշն է բարձրանում, ոչ էլ այլ մի այլ կուսակցության, դա բարձրանում է երկրի դրոշը։ Եվ մենք ամեն ինչ անում ենք, որ այդ երկրի մարզական պատիվը բարձր պահենք։ Ուզեցանք ընդգրկվել Ռուսաստանի Սուպերլիգա առաջի մրցաշարին, չկարողացանք այնպիսի թիմ հավաքել, որը որ լիներ ավելի մարդունակ, քան մենք պատկերացնում ենք։ Գույքի հետ կապված, գույքի հետ ես իմ անձնական կարծիքով ունեմ, այսօր Հայաստանի Հանրապետությունը, որ բոլոր խնդիրները լուծվեն, մոտավորապես 1.2 միլիարդ դրամ փոխարեն սպորտային խնդիրները, գույքի հետ կապված լուծվեն, մոտավորապես այդքան գումար է պետք։ Մենք այսօր 100 միլիոն, 80 միլիոնով չեն կարողանում, մինչև մի քիչ միտեղ փակում ես, մյուստեղը արդեն փչանում է, մինչև այն միտեղն ես փակում, այստեղը չես հասնում։ Եվ գումարները օպտիմալ չեն ծախսվում, իմ կարծիքով դա կարելի ավելի օպտիմալ ծախսել։